Ներ ողջունում բոլորի մեր կրթօջախում այսօր տոնը։ Տարեվերջյան ավարտական հանդես են տալիս վերավակ խմբի սաները։ Այս կրթօջախը յուրաքանչյուր տարի նորեջ է բացում այսպիսի հրաշալի յուրօրինակ էջ։ Եկեք ծաղրողջուններով ողջունենք երեխաներին և տեսնենք ինչ են մեզ ցուցաբերում այսօր։
Ստեղ տեղ գործի չնեն։
Oh!
Thank you.
մոգանում են
Տարեվերջան ավարտական հանդեսը։ Այսօր մեր հրաշքները իրենց գեղեցիկ համարներով, երգով, պարով, նազանքով, մանկան թոթովանքով զարդարեցին այսօրվայց հրաշալի օրը։ Լցրեցին մեր բոլորի սրտերը բարձր տրամադրությունով, պարգևեցին մեզ հրաշալի օր։ Հարգելիներս, մենք այսօր հպարտ և վստահ կարող ենք ասել, որ ասել ենք մեր նպատակին։ Քանզի մեր փոքրիկները պատրաստ են դպրոց գնալու և գերազանց տարական կրթություն ստանալու։ Եվ այս ամենի նրանք ասել են մեր ամեն մի աշխատողի, հանդինս մեթոդիստների, դաստիարակների, երաժշտական դաստիարակների ու երեխաներ, քանի որ այսօր դուք հրաժեշտ եք տալիս մեր պարտեզին, ես ուզում եմ մաղթել ձեզ անամպ երկինք, կանաչ ճանապարհ, և ամենակարևորը, լինեք խելացի, լսող, հասկացող, ձգտող և աշխատասեր, որպեսի կարողանանք լավ ապագա գերտել։ Եվ քանի որ այսօր դուք հրաժեշտ եք տալիս, ուզում եմ պատգամ հղել ձեզ, որը թող ձեր կյանքի պատգամը դառնա, կյանքի ուղեկիցը լինի, հպարտ անցիր կյանքից ճամփան, թեկուզ և այն լինի քարոտ, իսկ քո հոգում եթե լինի լավի, բարու, սիրո քարոտ, կբարձրանաս դուսարնի վեր, դրա համար պետք չեն թվեր, դրա համար հոգի է պետ։ Հպարտ եղիր, բայց ոչ գորոս, դատարկ մարդն է գորոզանում, հաճակ խելոք ու թխմալին դրանով են զանազանում։ Մի տրտնջա, եթե լավից ետես ընկել, ինքդ հասիր դրա համար, շատ աշխատի, եղիր բարի ու կամեցով։ Սիրելի երեխաներ, այո, դուք լավն եք և շատ բացառիկ, բոլորդ ունեք բազում արժանիք, բայց մի մտածեք, որ միայն դուք ուներ, շնորհնեք շատ յուրահատու։ Գնացեք առաջ, քայլերով տարբեր, եղեք սրտացավ, բայց ոչ անտարբեր, հարգեք և իրար և ձեր մեծերին, և կարժանանաք դուք էլ հարգանքի։ Եղեք համերաշ և սիրեք իրար։ Արևն է ծակում բոլորիդ համար, մենք էլ ձեզ ընկեր և լավ բարեկամ, և չմոռանաք պարտեզի ճամփան, ուր էլ որ գնաք, որտեղ է լինեք, չմոռանաք այն օջախը, որտեղ առաջին անգամ բարբարել եք մայրենիով, չմոռանաք այն օջախը, որտեղ առաջին ընկեր ու ընկերուհիների հետ խաղացել եք, բարել կիսել մանկան թրթիր նորակությունը։ Մեզ մնում է միայն մաղթել ձեզ, բարի երբ։ Սիրելիներս, այսօր իսկապես տոն է, որովհետև տոն է և ձեր ծնողների, և մեր ղեկավարներ բոլորիս համար։ Այսօր եկել են ձեր շնորհավորելու և նախարարությունը, և վարչական շրջանը, և մեր կոլեգաները։ Ես ուզում եմ խոսքը տրամադրել, որովհետև այս ուզումնալի clap your hands, come on everybody, it's the hamster dance. Bouncing time to the beat. Hey, you don't even have to move your feet. Just shake your thing, let me see you move. Now spin around and feel the groove. Let's try it.